Շնորհակալություն հարցի համար։ Իրականում իրազեկված են մեր զին ծառայողները դրա մասին, բայց եթե նման հարցեր առաջանում են ու ունենք մարդիկ, ովքեր չգիտեն, ազգային ժողովի ամբիոնը իրականում ամենալավ տեղն է, որտեղից պետք է դա հնչեցնել, եւ շնորհակալ եմ։ Ուրեմն նրանք, ովքեր պատերազմի բերումով, մարտական գործողությունների բերումով ունեն վիրավորում, եւ դա արձանագրված է համապատասխան ծառայության կողմից, այդ անձինք քննության ժամանակ, ատեստավորման ժամանակ չեն հանձնի իրենց առողջության բերումով տվյալ քննությունը։ Այսինքն լիցուկ ձեռքի վիրավորում ունեն, եթե վարժությունը կախված է ձեռքից, այդ վարժությունը կհամարվի նրանց կողմից հանձնված, կհանձնեն մյուս քննությունները։ Արձագանք, շնորհակալություն։ Այսինքն եթե երիտասարդը շարունակում է ծառայել եւ ինչ որ վիրավորում ունի, կոնկրետ ներկայացնում է այդ թղթերը, որ ինքը պատերազմի ժամանակ ինչ վիրավորում է կրել, եւ այդ դեպքում նա ազատվում է կոնկրետ դրանից։ Տեսեք, հիմա ինքը չի ներկայացնում, իր վիրավորումը արձանագրված է, այսինքն եթե ինքը հայտնվել է հիվանդանոցում, բուժվել է, հոսպիտալում ա եղել, բնականաբար դա արձանագրվել է, ու մարմնական այդ վնասվածքը արձանագրված է նրա հիվանդության պատմության մեջ։ Եվ այս պարագայից ելնելով, եթե մարմնի այդ հատվածով պայմանավորված ինքը չի կարող մասնակցել, օրինակի համար, ֆիզ պատրաստությանը, չի կարող մասնակցել գրակային պատրաստությանը, եւ կունենանք դեպքեր, գուցե չկարողանա, չնայած այս դեպքը գրեթե անհնար է, բայց կարող ենք ունենալ մեկ այլ քննություն, մասնավորապես գիտելիքի ստուգում, դա հանձնաժողովը հաշվի առնում։ Կառավարության որոշման մեջ սա արձանագրված է։ Այս խոսքը վերաբերում է մարտին կամ պատերազմի ժամանակ կրած վիրավորանքին։ Ավարտեցիք, պապապ։ Շնորհակալ